Մի փոքր ժամանակ եւ այլեւս ինձ չէք տեսնի, եւ ապա մի քիչ եւս, եւ ինձ նորից կտեսնէք, եւ ես գնում եմ Հօր մօտ»։ Աշակերտներից ոմանք միմյանց ասում էին. «Ի՞նչ է այս, որ մեզ ասում է, թէ՝ «Մի քիչ եւս, եւ ինձ չէք տեսնի», եւ դարձեալ, թէ՝ «Մի քիչ եւս, եւ ինձ կտեսնէք», եւ թէ՝ «Ես գնում եմ իմ Հօր մօտ»։ Եւ ասում էին. «Ի՞նչն է այն «մի քիչ եւս»-ը, չենք հասկանում, թէ ինչ է խօսում»։ Յիսուս իմացաւ, որ ուզում են իրենց հարց տալ, եւ նրանց ասաց. «Դրա համար էիք միմյանց հարցնում, որ ասացի, թէ՝ «Մի փոքր ժամանակ եւ ինձ չէք տեսնի, եւ դարձեալ մի քիչ եւս, եւ կտեսնէք»։ Ճշմարիտ, ճշմարիտ եմ ասում ձեզ, որ դուք պիտի լաք եւ պիտի ողբաք, իսկ աշխարհը ուրախ պիտի լինի։ Դուք պիտի տրտմէք, բայց ձեր տրտմութիւնը ուրախութեան պիտի փոխուի։ Երբ կինը ծննդաբերում է, նրա համար տրտմութիւն է, որովհետեւ նրա ժամը հասած է, բայց երբ մանկանը ծնի, այլեւս չի յիշում նեղութիւնը ուրախութեան պատճառով, որ աշխարհում մի մարդ ծնուեց։ Դուք էլ այժմ տրտմութիւն ունէք, բայց ես դարձեալ ձեզ պիտի տեսնեմ, եւ ձեր սրտերը ուրախ պիտի լինեն, եւ ձեր ուրախութիւնը ոչ ոք ձեզնից չպիտի խլի, եւ այն օրը ինձ ոչինչ չպիտի հարցնէք։ Ճշմարիտ, ճշմարիտ եմ ասում ձեզ, որ ինչ իմ անունով իմ Հօրից ուզէք, պիտի տայ ձեզ։ Մինչեւ հիմա իմ անունով ոչինչ չխնդրեցիք, խնդրեցէք եւ պիտի ստանաք, որպէս զի ձեր ուրախութիւնը լիակատար լինի։